Փոքրիկսոնան մի քանի օր է դասի չի գնում, քանի որ չի կարողանում դասերը սովորել, լույս չունեն։ Վագոն տնակում ժամը 2-ից հետո առանց լույսի անհնար է ինչ-որ բան անել։ Երեխաները վագոն տնակը մի քանի օր առաջ զարդարել են, բայց լիարժեք ուրախանալ չեն կարողանում, լույսերը չեն վառվում։ Դասերս էլ լույս չկա, դեռ չեմ կարողանում անեմ, դրա համար էլ ստիպված էլ չեմ։ Ներքին Չարբախի Ճերմակերան բենզալցակայանի հարևանությամբ գտնվող վագոն տնակները մի քանի օր է լույս չունեն։ Բնակիչներն ասում են, էլեկտրական ենթակայանն է վառվել։ Ուղղակի պաստանցիան հիմա չի աշխատում, տրակելա, պտիոլա գնանք, մոմի լույսի տակը, տենց ոնց հնարավոր կլինի, հնարավոր չի։ Ոներն է մոտենում, այդ որ դառնա, որ մարդ առանց հոսանքի մնա։ Իհարկե անց համար տակ տեղը նստել են ու չեն մտածում մարդկանց մասին։ Լույսի միակ աղբյուրը սենյակների անկյուններում դրված մոմերն են։ Ամայի հողատարածքի տարբեր մասերում գտնվող վագոն տնակներում անցուդարձն ավարտվում է ժամը 6-ին։ Ոչ սառնարանն է աշխատում, ոչ էլ լվացքի մեքենան։ Մոմի լույսի տակ, չգիտեմ, երեխեքը դասանեն, թե գործանեն, թե չեմ իմանում։ Դասս էլ չեմ կարողանում անեմ, դանկամենա, մեքենայով որանում է, հիմա ձեռքով եմ անում։ Նախկինում նման դեպքեր չեն եղել, բնակիչներն ասում են, վճարումների հետ խնդիրներ չունեն, մի քանի անգամ էլ ցանց են դիմել։ Ասմա ջերմուղին է, ջերմուղն էլ պատասխանում է մեզ, ասմա մենք հաշիվը փակել ենք, պետք է էլեկտրոցանցը զբաղվի այս հարցով։ Էլցանցի Չարբախի մասնաճյուղի պատասխանատուն տեղեկացրեց, որ այդ հատվածը իրենք չեն սպասարկում, բնակիչները խնդիրը լուծելու համար պետք է դիմեն էլցանցերի մասիսի մասնաճյուղ։ Նունե Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։